Ինչ սահմանել էր այդ Թուրքիանը Հայաստանի Արմենիայի կառուցման մեջ։ Դնելով Նիկոլ Փաշինյանի կողմից վարվող Էրդողանա-ալիևյան քաղաքականությունը հերթական անառակաբարո, ես կասեի, գործողությունն է կատարել եւ հուսով եմ, որ ես տեսա մի շարք պատգամավորների արձագանքներ, առանձին անհատների, ինստիտուցիոնալ մենակ հանրապետականին եմ տեսել։ Ներողություն եմ խնդրում, եթե եղել են, ես չեմ տեսել, բայց կարծում եմ սա այն հարցն է, որ նաև դրսում պետք է հնչեցնել, լսեցնել, որ Նիկոլը իր գնեն չեն արտահայտում այն ժողովրդի կարծիքը եւ Հայաստանի Հանրապետության կարծիքը։ Եվ շատ եմ կարևորում, որպեսզի ավելի կազմակերպված լինի ընդդիմությունը, այս ղժբժը չլիներ, հաստատ ավելի կազմակերպված կլիներ։ Այս պահի դրությամբ, բացի ՀՀԿ-ից այլ հայտարարություն չեմ տեսել, խնդրում եմ ընդդիմադիր այս օրակարգը չկիսող, հա, Նիկոլի օրակարգը չկիսող քաղաքական ուժերին անպայման ինստիտուցիոնալ հայտարարություններ անել, թարգմանել եւ սարքել դրանք հասանելի եւ դիվանագետների եւ միջազգային հանրության այլ դերակատարների համար։ Ընդդիմության ղժբժային անդրադարձաք, այդ պառակտումները ինչի հետևանք են, ինչպես կանխել։ Ես ուզում եմ ներողություն խնդրել նախ եւ առաջ մեր հասարակության այն մեծ առողջ հատվածից, որին տհաճ է հետեւել ներընդդիմադիր այս գզվռտոցին։ Հավատացնում եմ, իրենց մեզ էլ է շատ տհաճ, բայց երբ որ քեզ վրա հարձակվում են, պաշտպանվելը պարտականություն է, ոչ թե հաճույք։ Ես պատասխանատվությունից չեմ խուսափում որևէ տեսակի, բայց հասկանում եմ նաև այդ մարդկանց զարմանքը, որոնք ասում են Նիկոլին թողած իրար միս են ուտում։ Մի քիչ այդտեղ համահարթեցում կա, մեր միսն են ուզում ուտել, մենք չենք թողում ընդամենը, հերիք է, բավ է, շատերը կերան, էլ ոչ մեկին մեր մսից չի հասնելու, բայց հասկանում եմ, որ քաղաքացիները շատ մտահոգված են եւ նեղված են փաստից, որ ընդդիմությունը Նիկոլին թողած ու ոչ մի գլուխ չգովի, որ ռեսուրսը բավարարում է եւ ներընդդիմադիր գզվռտոցի եւ Նիկոլին բան անելու, հա, սկինի full time, այսպես ասած, Նիկոլին դեմ պայքարելով սալը տեղից դանդաղ է շարժվում ու մնաց հիմա։ Ինչևէ, ես ցավում եմ, բայց կարծես թե խնդիրը տարանջատում օպերացիայի մեջ չէր միայն, որ մեր դեմ սկսվեց, խնդիրը պառակտում օպերացիայի մեջ է։ Ոնց որ Բարսելոնա եւ Ռեալի ֆանատները իրար այդքան չեն ատում, ինչքան այս երկու ընդդիմադիր ճամբարներին, այն էլ մոռանալով, որ մենք մի առաջնությունում ենք խաղում, որտեղ առաջի հորիզոնականում թուրքական Ֆեներբախչեն է, եւ ինչքան էլ էլ կլասիկոները պոպուլյար լինեն, բայց դրանք չեն սվաղում այն փաստը, որ առաջի տեղում այս պահի դրությամբ թուրքական Ֆեներբախչեն է։ Միթե պետք չի ազգային հավաքականի մասին մտածել, չգիտեմ։ Արդյոք ակումբայինն է իրենց մաքսիմումը։ Մեր մաքսիմումը ակումբայինը չէ։ Պարոն Աշոյան, թեև երեկ անդրադարձաք, ամեն դեպքում Աջապահյանի անունն է Արդեն ասած, ներողություն խնդրեցի հասարակության այն հատվածից, որին տհաճ էր այդ ամենին հետևելը։ Սրբազանը, կարծում եմ, կամա եւ ակամա, գիտակցաբար թե անգիտակցաբար հայտնվել է մեր դեմ սանձազերծված քարոզչական պատերազմի առաջնագծում ոչ մեր մեղքով։ Պարոն Աշոտյան, եւ ասում են Ջենիֆեր Լոպեսն է գալիս։ Ես զարմանում եմ, գիտեք, ես իշխանության մոտ մի բան շատ ճիշտ ասացի, շատ երկրի իրավիճակին համապատասխան դիպուկ երգիչներ հրավիրել։ Snoop Dogg էին կանչում, որը տենց թմրանյութ էր, բան եւ այլն։ Հիմա գալիս են կողմից շատ սիրված Ջենիֆեր Լոպեսը, որը բացի երգելուց հայտնի է նաև իր համապատասխան տեղով, որը լրիվ բնութագրական է Հայաստանում տիրող իրավիճակին։ Ավելի դիպուկ երգչուհի, որ համապատասխան էր Հայաստանի իրավիճակին, հաշվի առնելով որոշ անատոմիական առանձնահատկություններ, դժվար էր գտնել։ Մենք լրիվ Ջենիֆեր Լոպես վիճակի մեջ ենք։